Ազգային ժողով կուղարկվի այդ փաթեթը եւ այդ փաթեթի վերաբերյալ նաեւ մի քանի փուլով քննարկումներ պետք է իրականացնենք եւ հույս ունենք, որ նաեւ դուք որպես մեր ընդդիմության գործընկերներ այդ քննարկումներին կմասնակցեք եւ նաեւ այդ փաթեթով այս հարցին ենք փորձ անելու վերջնական լուծում տալ եւ ինչպես նաեւ պարոն Մինասյանի կողմից հնչած արձանագրված խնդիրները նույնպես բավականին կարևոր են անպայման քննարկվելու տեսանկյունից։ Այս փուլում առաջարկում եմ ևս մեկ անգամ հետաձգել օրենքի մեր կողմից 20 թվականին ընդունված օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետը եւ հույս ունենանք, որ գալիք տարվա ընթացքում մենք կարողանանք վերջնական լուծում արդեն տալ կուսակցությունների ֆինանսական վերահսկողությանը, որևէ համալի լուծում գտնել եւ վերջնականապես փակել այս հարցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միջև պարոն Մինասյանը, պարոն Կարապետյանը խոսք փոխանցելն է, ասում ժողովուրդ, եթե մենք 2 տարի անընդ մեջ հետաձգում ենք հարցը, ուրեմն կա խնդիր։ Եվ այդ խնդիրը, ոչ թե սուբյեկտիվ խնդիր է, որտեղ սուբյեկտիվ կարող լինել 6 ամիս, կա օբյեկտիվ խնդիր եւ լիազորությունների, ասենք ասեմ, էլի լավ բարձրում օգտեր, լիազորության մարսելու ունակության խնդիրն է։ Մենք չեն կարող մեղադրել կոռուպցիական խրգման հանձնաժողովին որոշակի լիազորություն չկատարելու մեջ, եթե վերջինս անընդհատ ստանում են նոր լիազորություն, որոնք չի կարողանում պարզապես իրացնել։ Սա մեկ լիազորություն չի, գիտեք, բավական մեծ փաթեթ է, բավականին դուրս քննարկումներ է ենթադրում։ Արեք ամեն դեպքում խնդիրը արձանագրենք, կա խնդիր եւ չթաքցենք այս խնդրի հետ։ Այո, ընդունել ենք օրենքը 20 թվականին, այո, դիմել ենք Վենետիկի հանձնաժողով, այո, ստացել ենք եզրակացություն, այո, Վենետիկի հանձնաժողովն էլ որոշակի վերապահումներ ունի կապված նրա հետ, թե արդյոք այս երկակի մոտեցումը կենտրոնական դրական հանձնաժողովի եւ կոռուպցիական խրգման հանձնաժողովի միջև այս լիազորությունների բաշխման հետագայում լուծում կլինի, թե ոչ, բայց ամեն դեպքում եկեք առաջնորդենք հետեւյալով, եկեք առաջնորդենք այնպիսի ընթացակարգեր նախատեսելով, որոնք կենսունակ կարան լինեն, էլի։ Եվ եթե արմին ունակ չէ լիազորությունը իրականացնելու, չէ, մարդկային ռեսուրս կլինի, ֆինանսական ռեսուրս կլինի, կառուցակարգերի բացակայության խնդիր կլինի, մենք պետք է հասկանանք խնդրի պատճառները խորքային եւ նոր գնանք առաջ։ Պարոն Մինասյանն է ելույթ խնդրել եւ խնդրել, որպեսզի պարոն Կարապետյանը արձագանքի։ Խնդրեմ, պարոն Մինասյան։ Եթե իմանա այդ ելույթը կունենա, ես էլ ելույթ չի ունենա, բայց համաձայն եմ, որ չպետք է անձնավորել, առավել եւս, երբ որ մեր գնահատմամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը Հայկու Հարությունյան գլխավորությամբ մեծածավալ աշխատանք կարել է։ Այլ խնդիր է, որ այս հարցի միջայլոց բավականին երկար քննարկված հարցը, ոչ միայն տեխնիկական, ոչ միայն մարդկային ռեսուրսի, շատ ավելի խորքային բանկը օրենսդրական կարգավորման տեսակետից հասկացությունների եւ մեխանիզմների անհամապատասխանություն կա։ Քիչ առաջ բերված օրինակներից երկուս հենց դրան էր վերաբերում։ Ասենք, օրինակ, ամբողջ ֆինանսավորումը տարածվում է նաեւ նույն ընկուսակցությունների վրա, որոնք 2%-ով ավելի ընտրական շեմը հաղթարել են, թե չէ։ Արդյոք նրանք նպատակային ֆինանսավորում տիստանային, թե չէ։ Արդյոք, երբ որ դու ասում ես կիսամյակային կտրվածքով է տրվում ընդհանուր ֆինանսավորումը, իսկ նպատակային ֆինանսավորումը մեկանգամյա հաշվարկով, ի՞նչ ժամկետի հիման վրա։ Կամ արդյոք այն հաշվետվությունները, որոնք որ դու ստանում ես եւ աուդիտորական կազմակերպությունը գնում է, աուդիտը անում, բերում է, ներկայացնում է, ու այդ խնդիրները, որոնք որ դրել եք օրենքով, որպես կուսակցության թափանցիկության, ժողովրդավարական համակարգին բավարարելու պահանջների տեսակետից գնահատման ենթարկվի, որքանով է տարածքային կազմակերպությունը ունակ դրանք ներկայացնելու։ Սրանք բոլորը հարցեր են, որոնք որ օրենսդրական լիարժեք ամբողջական կարգավորում չեն ստացել։ Հստակությունը բացակայում է։ Այո, դրան էլ գումարած, պարոն Վարդանյան, օբյեկտիվորեն նշեցիք, անընդհատ լիազորություններ տալը։ Հիմա այն մյուս փաթեթները, որ անցնելու ենք, նորից մի հատ հսկայածավալ լիազորություններ տալիս։ Այս նախերգանքներ էլի, նախերգանքներ։ Հասկաց։ Հա։ Այնպես որ չափազանց կարևոր է, որ այդ մեծ փաթեթում այս հարցերին անդրադարձ կատարվի։ Խնդրեմ, պարոն Կարապետյան։
Շնորհակալություն, ես ուղղակի ուզում եի մի փոքր պարզաբանումներ մտցնել նամանավանդ պարոն Մինասյանի կողմից նշված այդ խրթին կարգարումների վերաբերյալ, գուցե ձեր դիտարկումները ճիշտ են, բայց հիմնապատճառը, որի հիման վրա այս նախագծերը մշակվել են, հետևյալն են եղել. Ընթացիկ ֆինանսավորման Հատետի վերաբերյալ խնդիրը ես որքանով գիտեմ ԿԿՀ-ն, որ բարձրաձայնում էր և նաև քննարկել է միջազգային մարմինների հետ, տարատեսակ հանրային քննարկումներ կուսակցությունների հետ էին կազմակերպել, հանդիսանում էր հետևյալի մեջ, որ ընթացիկ ֆինանսավորման և արշավների ֆինանսավորման այդ լիազորությունների բաշխումը փոքրինչ խաչվում էին, ու երբ որ դու սկսում ես ուսումնասիրել արշավի ֆինանսավորումը, պետք է մտնես ուսումնասիրես արդեն նպատակային օգտագործումը, իսկ այն բացատրությունները, որոնք գործընկերները ներկայացնում էին, գալիս էին ընդհանուր այն հարցին, որ դու պետք է ուսումնասիրես տվյալ կուսակցության, ենթադրենք, պաստառը, այնտեղ զետեղված տեղեկատվությունը, որքանով է վերաբերելի նրա, ուրեմն, ծրագրային, հա, նպատակներին եւ այլն, եւ հենց այս կարմիր գիծը ԿԿՀ-ն անցնում է, նա միանգամից հայտնվում է քաղաքական դաշտում, քաղաքական գնահատական պետք է անի եւ այն վայլեն։ Այս առումով է, որ մենք տեսնում ենք խնդիր ես երկու մարմինների միջև հստակ բաշխում ունենալու ընդհանուր ֆինանսական վերահսկողության եւ արշավների ֆինանսական վերահսկողության։ Եվ հենց այս հարցը մեր ընտրական օրենսգրքի վերջին փաթեթի շրջանակներում, որպես հարցերից մեկը, մենք ներկայացրել ենք Վենետիկի հանձնաժողովին, առայն, որ ինչպիսին է պրակտիկան Եվրոպայի խորհրդի անդամ պետություններում, այս լիազորությունները մեկ մարմնից, տարաբաժանելու երկու մարմինների միջև, եւ պատասխանը եղել է, որ ըստ էության այսպիսի հստակ պրակտիկա եւ ստանդարտ գոյություն չունի, դուք կարող եք գնաք նման տարաբաժանման, ուղղակի պետք է լիազորությունները հստակ բաշխված լինեն եւ հետագայում պրակտիկ իմպլեմենտացիայի փուլում խնդիրների չբերեն։ Սա այս մասով կապված նպատակային ֆինանսավորման եւս մեկ տարով հետաձգելու խնդիրներին, ելի պետք է ասեմ, երևի թե պարոն Մինասյան նշված բոլոր կարգարումների թերությունները թերևս այնտեղ են, բայց այդտեղ նույնպես մեր նախագծին ու ԿԿՀ-ի ուրեմն նպատակես փոփոխությունների մի փոքր այլ են եղել, իրենց վրա դրված է ստուգել կուսակցությունների ֆինանսավորման դիմաց 3 բաղադրիչի լինելիությունը, այն է տարածքային ներկայացվածությունը, գենդերային ներկայացվածությունը, եթե չեմ սխալվում, կուսակցական ծրագրային հետազոտությունների եւ հրապարակումների իրականացումը։ Իրանց մոտ հարցը դրված էր սենց, ես տարվա որ հատվածում պետք է սա ստուգեմ, որ սա համարվի տարվա համար իրականացված ներկայացվածություն կամ գործառույթ, ինչ հաճախականությամբ այդ ստուգումները պետք է կատարվեն, ինչ կարգով պետք է, եթե կարճ ասեմ, ուղղակի ստեղ ենթաօրենսդրական իրենց ներքին ակտերի բացակայությունն է, որ իրանք ի վերջո պետք է այս հարցերին սիստեմատիկ լուծում տան, դա կարգավորեն, հասկանան դա ոնց են կարգարում, որը կլինի լիգիտիմ վերահսկողության եւ ուրեմն հաշվարկի մեթոդաբանություն։ Օրենքով նման ուրեմն պրոբլեմ իրանք չունեն, սա որովհետև բացառապես ենթաօրենսդրական ակտերով եւ իրենց ներքին կանոնակարգերով կանոնակարգման ենթակա խնդիր է, սա վաղուց իրենց հետ մենք քննարկել ենք, ուղղակի ինչ-ինչ պատճառներով այս կանոնակարգումները նորից եւ նորից հետաձգվում են եւ վերեցին նրան, որ 23 թվականի ֆինանսավորումը նպատակային կրկին պետք է իրականացնենք, ուզենք թե չուզենք, առանց այս ստուգումների արդյունքները ունենալու։ Սա իրողությունն է, պարոն Մինասյան, ես ասում եմ, ինչ որ կա, եթե սրանից բացի այլ խնդիրները կան, գուցե եւ, բայց հիմքում այս փոփոխությունների դրված խնդիրները սրանք են եղել։ Վերաբերելով կախված ձեր մյուս հարցին, անդամների ֆինանսավորման մուտքերի մասով, պարոն Մինասյան, դա նշեմ, որ ոչ այս, ոչ գործող կարգարումներով նման ուրեմն խնդիր մենք չունենք դեռևս, մենք չենք այդ հարցին դեռևս, ոնց որ դուք ասեցիք, անուղակի եկել հասել եւ դա պետք է ենթակայի կարգարման, ոչ, դա այդպես չէ, ուղակի ԿԿՀ-ն եւս իր մեկ այլ մեծ փաթեթով բարեփոխումների այս հարցը եւս ընդգրկել է, որը դեռ շատ նախնական քննարկումների եւ լրամշակումների փուլում է, ընդհանրապես այդ հարցը հետեւյալում է, որ
Շեմը հաղթահարող է 5 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, մեկ անձի կողմից մուտքեր եւ անդամավճարներ անելու շեմի վերահսկողության համար կհնչունի մեխանիզմ, որպեսզի տեսնի այդ նույն մարդն այդ նույն անվամբ եւ ազգանվամբ, որ այդ վճարները անում են, օրինակ, չգիտեմ, Կարան Կարապետյան, քանի հոգի կա եւ դրանցից որոնք են նույն մարդը տարբեր բանկերում այդ Կարան Կարապետյան քանի հոգի կա, այն շատ իհարկե երկիմաստ, բայց խնդրեմ ամեն դեպքում նույնիսկ այս մասով էլ ԿԿՀ-ի առաջարկը չի գնում նրան, որ այդ տեղեկատվությունը ինչ որ մեկը ԿԿՀ-ին պետքա տա, այլ ավելի բանկային ոլորտի խնդիր են իրանք բարձրացրել, որպեսզի բանկերը լիազորություն ունենան ԿԿՀ-ի հարցման դիմաց նման տեղեկություններ ներկայացնելու, կամ կուսակցությունները իրենք պատրաստակամություն հայտնեն այդ տեղեկատվությունը, ինձ որ ստեղ ոչ մի պարտադրանքի էլեմենտ, հələ որ Շեմը գրազանցելու մասին է, որպեսզի ԿԿՀ-ն այդ ֆունկցիան իր կոնտրոլ վերահսկողություն անելու կարողանա իրականացնի, հասկանա միևնույն մարդը Շեմը անցել է, գերազանցել է, թե ոչ, ընդհանրապես դրա մասին, հա, ուստեղ էլ որպես այդպեսին գլոբալ խնդիր թերևս չունենք, ուղղակի ուզում ենք ավելի ժամանակակից թվային լուծումներով այդ հարցը լուծել եւ ԿԿՀ-ին օգնել։ Շնորհակալություն։ Հա, ելույթների տեսքով կարող ձևակերպել, հարցի եզրափակիչ ելույթում կպատասխանեմ մեր գործընկեր։ Պարոն Կարապետյան, ոչ մի